սիրելի հերոսադիտով։ Երկիր մեդիա եթերում Ամերիկի դասի հերոսապահն է։ Արդեն ավանդույթ է դարձել, այո։ Որ ձեզ համար այս խաղը կվարեմ, Բոցման Լոցման Մաշան, ծափալիցին։ Եվ նավապետ Սաշա։ Մենք ծանոթացանք, սիրելի երեխաներ, դուք գիտեք, որ մեր խաղի կանոնները փոքրի փոխվել են, եւս մեկ անգամ բացատրենք մեր խաղի կանոնները մեր սիրելի հերուստադիտողին։ Սիրելի հերուստադիտող, ասեմ, այն նավի անձնակազմը, որը առաջինը կհասնի գանձերի կռնի, նա իրավունք է վաստակում անցնել հաջորդ փուլ։ Մեզ մոտ ընդհանուր արվա մասնակցում են 24 դպրոց, յուրաքանչյուր 12 համայնք ներկայացրել է իր 2 լավագույն դպրոցները։ Եվ այսպես մենք կխաղանք ամբողջ ամառվա ընթացքում և ամառվա վերջում կճանաչենք, թե որ նավի անձնակազմն է ամենակելացի և ինտելեկտուալ զարգացած։ Դե ինչ կարող ենք սկսել խաղը, սիրելի երեխաներ։ Բոցման, խնդրեմ, ներկայացրեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ես էլ եմ լավ։ Ներկայացեք եւ ներկայացրեք ձեր անձնակազմը։ Ես Հարությունյան Քրիստինեն եմ, ներկայացնում եմ մեր թիմը Ավետիսյան Սաթենիկը, Հովանեսյան Հովանեսը եւ Համբարյան Արամը։ Մենք ներկայացնում ենք Ներսես Մեծի անվան թիվ 4 հատուկ դպրոցը, մեր թիմի անունն է Արցիկ։ Ողջունում ենք Արցիկ։ Բարև երեք տեսա։ Բարև երեք։ Ինչպե՞ս է։ Հրաշալի։ Ես էլ հրաշալի, ոչինչ այսօր։ Ներկայացեք նաև։ Ներկայացեք։ Ուրեմն ես Վահեն եմ, կողքից նստած է Գևորգը, փոքր ընճաճ Անին, իսկ ամենա վերջում Տիգրան։ Տիգրան ու ձեր անձնակազմը ինչպես է կոչվում։ Դավիթ Անհարթ, մենք եկել ենք Աջապնյակ համայնքի թիվ 122 դպրոցի Ալեքսանդր Բլոկի անվան դպրոցից և ինչպես նշեցի, մեր անունն է Դավիթ Անհարթ։ Դավիթ Անհախտ։ Երևի Դավիթի նման անհախտ ենք, ինչպես նա Բյուզանդիայի մայրաքաղաքում հաղթանակ տարավ բյուզանդացիներին և նրան հետևեց մի հարց, որին նա փայլուն պերջ ու նարենով կարողացավ հաղթահարել և պատասխանել, այնպես էլ երևի մենք։ Սիրելի հերուստադիտող, ձեզ պարզ եղավ, որ այսօրվա մեր խաղին միմյանց հետ մրցում է Ավան համայնքի թիվ 4 Ներսես Մեծի անվան հատուկ դպրոցի սաները և նավի անունն է Արցիվ և իհարկե Ալեքսանդր Բլոկի անվան թիվ 122 միջնակարգ դպրոցի սաները, որոնց նավի անունն է Դավիթ Անհախ, ծափահարություններ։ Եվ իհարկե բոլորի բուրը ծափահարությունների ներքո մեզ մոտ այստեղ հրավիրում ենք Դավիթ Անհախտ նավի անձնակազմին։ Խնդրեմ, ով է ղեկի մոտ, ով է նավակի մոտ, ով է նավակի մոտ, խնդրեմ, մոտեցեք տակառիկի մոտ, տակառիկի մոտ, ով խնդրեմ, խառնեք տակառիկը։ Շատ լավ է։ 5 4 5 Քանի ձայնավոր հնչյուն կա հայերենում։ Ա 8 Բ 5 Գ 6 15 վայրկյան ժամանակ։ 15 վայրկյան ժամանակ։ Լռություն խնդրում եմ։ Սիրելի հերուստադիտող, հիշեցնեմ, որ դուք կարող եք ուղարկել ձեր նամակները մեզ մեր հետևյալ էլեկտրոնային հասցեով, որն է ganzer@yerkirmedia.am ganzer@yerkirmedia.am Եվ այսպես դուք ունեք պատասխան, ժամանակը սպառվել է, խնդրեմ, 6 6 6 Եվ կարող եք նշել A I U E եւ O O O Այո, հայտ այո։ Առաջին դրոշակը նավի անձնակազմը վաստակեց իր առաջին դրոշակը, որը Բոցման Լոցման Մաշան տեղադրեց, եւ այստեղ ենք հրավիրում իհարկե Արցիվ նավի անձնակազմին։ Խնդրեմ, ավելի աշխուտ։ Արցվաբույր, այս լավ։
Ո՞վ են ավելի մոտ։ Նետեք։ Խառնեք։ Խառնեք։ Եվ նետեք։ 3։ 3։ Հաշվում ենք։ 4։ 2։ 3։ Հին Հունաստանում ինչպես էր կոչվում ամրոցը։ Ինչ իմանամ։ Ա. Ակրոպոլիս։ Բ. Պանթեոն։ Գ. Կոլիզեում։ 15 հայկյան ժամանակ։ Սիրելի հեռուստադիտող, ի ուրախություն ձեզ։ Ի ուրախություն ձեզ։ Եվ ի զարմանս մեզ։ Մեզ։ Ես լրիվ կզարմանամ։ Չկարողացար ասել, չէ՞ ոսպար։ Մեր խաղը, այսինքն կան ձերի կղզի հեռուստախաղը, եթեր է հեռարձակում շաբաթական 2 անգամ։ Եվ իհարկե բնականաբար իր կրկնողություններով։ Դիտեք երկիր մեդիայով Գանձերի կղզի հեռուստախաղը յուրաքանչյուր 3 շաբթի եւ կիրակի օրերին ժամը 17:30-ին։ Ժամանակը սպառվել է եւ մենք լսում ենք ձեր պատասխանը։ Հին Հունաստանում ինչպես էր կոչվում ամրոցը։ Պանթեոն։ Վայ, վայ, վայ։ Ասեմ, որ ճիշտ պատասխանը դա Ա տարբերակն է, այսինքն Ակրոպոլիս։ Դուք ստիպված եք դիմացել։ Մենք հավելում ձեր ցեղը։ Խնդրեմ։ Դավիթ Արհախտ։ Հա։ Շատ լավ եք նետում։ 3։ 4։ 2։ 3։ Եվ այսպես Դավիթ Արհախտ նավի անձնակազմը այժմ գտնվում է մի կղզու վրա, որը կոչվում է Մնջախաղի կղզի։ Պատրաստես։ Կամ ենք սկսել։ Ուշադրություն, ուշադրություն, յախախ, յախախ։ Может быть, корови. Мум-мум-мум-мум-мум. Однажды повезло. Прислал ей кто-то сыра. Грамм думается 200. А может быть и 300. Шатна. А может, полкило. Дух, мэк, адресан. Наели она взглядела. Տոն նվանալի։ Եվ քիչ նման է, բայց բարի ու շոգ կտա։ Սասկերգով զաբրալա։ Օգտացեք։ Там она позавтракать, а может пообедать. Она, конечно, поужинать. Спокойно собралась. О, шеф! Гуд! Чинական մարդ։ Ո՞ շեֆ գուդ։ Իդեպ, իդեպ, սիրելի մեր մասնակիցներ, եթե դուք դիտել եք մեր հաջորդ, մեր անցած խաղերը, ապա պետք է ձեզ պարզ լիներ, որ դա փոշեկուն է։ Մենք, սիրելի հեռուստադիտող, բարբերաբար կրկնում ենք, բարբերաբար, այնպես որ դիտեք բոլոր մեր հաղորդումներ։ Դուք սխալվեցիք, խնդրեմ գրավեք ձեր տեղը, դուք ստիպված կլինեք բաց թողնել մեկ քայլ։ Դե ինչ հարց։ Հաշվում ենք։ 1։ 2։ 3։ Ինչ է մազանոթը։ Ա։ Վարսավիրանոցի գործիք։ Բ։ Արյունատար անոթ։ Գ։ Երաշտական գործիք։ 15 վայրկյան ժամանակ։ Երաշտական գործիք։ Դուք պատրաստ եք։ Բոցման, մոտեցեք։ Ուր մոտենամ։ Եվ ձեր կարծիքով ի՞նչ է մազանոթը։ Արյունատար անոթ։ Դե հայկայո, ծափարում եք։ Դուք ստանում եք ձեր առաջին դրոշակը։ Չեք հեռանում, քանի որ շարունակում ենք խաղալ։ Ո՞վ է նավակի մոտ, ո՞վ է ռեկի մոտ։ Դե ավելի աշխույժ։ 6։ Խնդրեմ։ Խառնեք հետեք։ 4։ 4։ 4. Ասեմ, որ դուք նույնպես ընկել եք մնջախաղի կղզի, այնպես որ դուք պետք է այժմ մասնակցեք մնջախաղին։ Ո՞վ մասնակցում։ Нам помнится в Вороне. А может быть корови. Однажды повезло. Прислал ей кто-то сыра. Грамм думается 200.
А может быть и 300. А может полкило. На еле она взлетела. İzmir'den bir sitte bağlantısını karşısında dur. Tüyce Sarı Ayşem Yevgilmeyce logo. Ha, bence Yevuz Mekan kam. Sazgelgam zabralars. İtam ona pozavrakat. Ya может pobedat. A может и поужинать. Spokoyna sabralars. Kaçıram. Ani? Лавка ли нервы, а не нервы, а чё? Жаматцуй! Забежала! Жаматцуй! Жаматцуй, держитесь на то, что я сказал, он все чувствовали, стали барзапес, а я спец чувствовал, байс да инчалят, цалом мэм дук бацек тогну мэкал, хантрэм, гравэк зэ тэгэм. Модэн мэм эз дарит анах дэ дэбрэоцэ, дэ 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 Երեք, չորս, հինգ Նավի անձնակազմը այժմ գտնում է մի կղզու վրա, որը կոչվում է գրականության կղզի։ Եվ այսպես ձեզ բաժանվելու է այժմ ինը թերթի, որից դուք պետք է ընտրեք ճիշտ երյակը, որը ինչ-ինչ համը։ Չէ՞ որ նրանք ճիշտ են պատասխանել։ Այո, դուք վաստակեցիք ևս մեկ դրոշակ, մինչ մենք խաղանք հաջորդ քայլը, հա, մինչ մենք անցնենք հաջորդ քայլ, բոցման Մաշան կտեղադրի ձեր երկրորդ դրոշակը։ Խնդրեմ, մոտեցեք, ով է։ Հա, խառնեք նամապետ։ Երկու։ Երկու, հաշվում ենք։ Մեկ, երկու։ Ինչպես է կոչվում դժբախտ ավարտ ունեցող գեղարվեստական ստեղծագործությունը։ Ա. Կատակերգություն։ Բ. Ողբերգություն։ Գ. Մելոդրամա։ 15 վայրկյան ժամանակ։ Դուք ունեք պատասխան։ Ունեք պատասխան։ Եվ դուք նույնպես ունեք պատասխան։ Պատասխանը վերգություն։ Իսկ ինչպես կարծում արծիվնավի անձնակազմը։ Չի մանա, մի բան կկարծեն էլի։ Ողբերգություն։ Դե հայկ այո, ողբերգություն։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը։ Պինգ պինգ։ Իսկ մեզ մոտենում են արծիվնավի անձնակազմը։ Չորս։ Հաշվում ենք։ Մեկ, երկու, երեք, չորս։ Ասեմ, որ դուք ընկել եք գրականության կղզի։ Դե իհարկե այո, սա պարություն է, արծիվնավի անձնակազմը ճիշտ է պատասխանում և վաստակում է իհարկե երկրորդ դրոշակը, խնդրեմ։ Դավիթ անհարթը մեզ է մոտեցել։ Իսկ ես տանում եմ այս թղթերը, որտեղ դրանց շատ պիտ կգա։ Ուր է Զառը, բոցման։ Չգիտեմ, ուր է Կերան։ Զառը վերադարձրեք, բոցման։ Մի րոպե, մի վարկյան ես թղթ Զառ ունեի, բաժակ ունեի, ամեն ինչ ունենք։ Այդ մոտ ամեն ինչ ունենք։ Վեց, հաշվում ենք, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, Դավիթ անհաղթն ավի անձնակազմը այժմ գտնում է մի կղզու վրա, որը կոչվում է երաշտական կղզի։ Այսինքն, այժմ կհնչի երաշտություն և դուք պետք է կրահեք, թե ում ստեղծագործությունն է դա։ Դուք պատրաստ եք, որ մենք երկրորդ պայմանավորվում ենք այժմ կտրվել։ Մենք չենք, խնդրում ենք երաշտություն։ Պատասխան, խնդրեմ։ Տարա, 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 տիրա, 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 տիրա։ Բոցման։ Արագ Գևորգյան։ Ճիշտ։ Ճիշտ է։ Այո, ծափարություն է։ Խնդրեմ, նստեք ձեր տեղը։ Բոցման, այժմ ձեզ կտա դրոշակ։ Ինչի համար։ Հա, վայ, վայ։ Նրանք ճիշտ են պատասխանել։ Երեք։ Հա։ Հաշվում ենք։ Գնացիք։ Մեկ, երկու, երեք։ Ահա, շատ լավ է, մոտեցեք տակառիկին, ուշադրություն։ Ուշադրություն։ Որտեղ է գտնվում Գայանե եկեղեցին։ Ա. Էջմիածին։ Բ. Երևան։ Գ.
Տանաձոր. 15 վայրկյան ժամանակ. Տանաձոր. Բանչ ունեք ասել ունդեղ. Մի բան ասեք էլի լավ է. Ժամանակը սպարվել է եւ մենք լսում ենք պատասխանը։ Եվ ձեր կարծիքով որտեղ է գտնվում Գայանը եկեղեցին։ Վանաձորում։ Վայ, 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 վայ։ Ինչի՞։ Ճիշտ պատասխանը Ա Էջմիածին։ Գայանը եկեղեցին, իրենի լուսատեսում։ Ցավում եմ դուք սխալ պատասխանեցիք, ստիպված կլինեք բացողել մեկ այլ գրավելով ձեր տեղը։ Դավիթան հաղթ։ Դավիթան հաղթ։ Մետեք։ Մետեք։ Վեց։ Վեց։ Հաշվում ենք։ 1, 2, 3, 4, 5, 6։ Մոտեցեք տակառիկին եւ լսեք հարցը։ Ինչ է երկրագունդը։ Աստղ Բ բնական արբանյակ Գ մոլորակ 15 վայրկյան ժամանակ Ունեք պատասխան Պատասխան ունեք Մի հատ գորա գորա մոլորակ Ինչպես մոլորակ Դե հայտարար մոլորակ Դուք վաստակեցիք եւս մեկ դրոշակ խնդրեմ բոցման Մոտեցեք նավակին Մի ոպե, մինչ բոցմանը տեղադրում է դրոշակը, մենք այստեղ խառնում ենք զառը, խառնեք, նետեք, 5, 1, 2, 3, 4, ուրա! Անձնակազմը առաջինն է հասնում գանձերի կղզի Եվ իհարկե իրավունք է վարտացնում մասնակցելու մեր հաջորդ փուլի Եվս մեկ անգամ ծափահարություն է Սիրելի հեռուստադիտեր Ինձ մոտ եմ ուզում սիրով հրավիրել Ավան համայնքի թիվ 4 Ներսես Մեծի անվան դպրոցի սաներին Խնդրեմ Որոնք ներկայացնում էին արծիվ նավի անձնակազմը, ծափահարություններ։ Իսկ այժմ բոլորի ծափահարությունների ներքո բոցման լոցման Մաշան կհաշվի, թե յուրաքանչյուր նավի անձնակազմով քանի դրոշակ կա։ Ծափահարեք։ Եվ այսպես կսում ենք Դավիթ անհաղթից։ Գրացինք 1, 2, 3, 4, 5 Ծափահարություններ Իսկ այժմ արծիվ նավի մոտ գնացինք 1 2 Ծափահարություններ Սիրելի արծիվ նավի անձնակազմ Սիրելի արծիվ նավի անձնակազմ Ես չեմ տեսնում ձեր ժպիտը Ապա ժպտում ենք հուսահատվել պետք չէ Դուք դիտում եք երկիր մեջով հեռարձակվող Գանձերի կղզի հերոստախավը եւ իհարկե գրում եք մեզ նամակներ։ Իսկ ինձ մնում է ասել, որ այսօրվա մեր խաղին մասնակցում է Թիվ 4 Ներսես Մեծի անվան հատուկ դպրոցը Ավան համայնքից եւ իհարկե Աջափնյակ համայնքից Թիվ 122 միջնակայք դպրոցը Ալեքսանդր Բլոկի անվան։ Եվ ասեմ, որ վերջինս էլ իրավունք վաստակեց անցնել հաջորդ փուլ։ Այժմ սիրով լսենք Շմակի երգչախմբին եւ ասենք ստեսություն։ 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 Ձեզ սիրով ուզում եմ ողջունել Շմակի երգչախմբի մեն երգչուհի Էլենը։ Ձեր ծափահարությունները։ Thank you.